անձնական կյանքը վստահ հիմա առաջին պլանում չէ։ Այս մասին Instagram-յան իր IG story-ի բաժնում գրել է Պարուհի Սոֆի Դևոյան կրծերը, պատասխանելով նոր ընկերներ ձեռք բերելու վերաբերյալ հարցերին։ Շատ չծավալվեմ, բայց նոր ծանոթությունների նոր ընկերները ինձ միայն հաճելի են։ Այնպես որ ծանոթություններին դեմ չեմ։ Դրսում եմ, որ տեսնում եք, տակից ամաչելով ժպտում եք։ Հանգիստ մոտեցեք։ Ես միայն ուրախ եմ ձեզ հետ ոչ վիրտուալ կապի լինելու համար, գրել է Սոֆին։ Կրծեր Սոֆի Դևանը ավելի հաճախ լուսանկարներ էր հրապարակում նախկինում սիրելիի հետ։ Վերջերս նրանք մեկնել էին միասին Դուբայ հանգստանալու։ Այժմ Պարուհու Instagram-յան էջում բացակայում է սիրելիի հետ համատեղ լուսանկարները։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։